Պետերբուրգյան հանդիպումը պատահական չէր, դա շարունակական բնույթ կրող հանդիպում է։ Պետերբուրգյան հանդիպումը մի փոքր ընդհատումով տեղ ունեցավ, դա զուտ պայմանական բնույթ է կրում։ Այստեղ Ռուսաստանի Կովկասյան շահերի խնդիրն է։ Ռուսաստանը չունի ստակ Կովկասյան ռազմաքաղաքական դոկտրինա։ Մերդ Մոսկվայում սիրաշահում են Ադրբեջանի իշխանություններին, մերդ Հայաստանի իշխանություններին, իսկ Վրաստանի հետ հարաբերությունները այդպես էլ չկարողացան կառուցել։ Միջադեպը ոչ միայն Ադրբեջանի իշխանությունների կազմակերպված ռազմական ռազմադամն էր, այլ որը Կովկասում բավականին գերակայություն ունեցող այլ ուժերի, որոնք որ ձգտում են իմ կարծիքով ըստ իս Հայաստանի ներքաշել պատերազմի մեջ։ Մենք ստուգ տեղեկություններ ունենք, որ ոչ միայն արևմտյան, այլ հայաստանյան ներքաղաքական որոշ ուժեր ձգտում են իշխանություններին դրդել պատերազմի։ Հայաստանը, թեև Հայաստանի ռազմական ուժերը պատրաստ են պաշտպանելու հայրենիքը, բայց Հայաստանի իշխանությունները ի վիճակի չեն պատերազմ վարելու։ Հայաստանի իշխանությունները հենվում են ազգային ինքնորոշման իրավունքի և Ղարաբաղյան հանրապետությունը միջազգային ճանաչման տանելու քաղաքականության վրա։ Ի սկզբանե ինքնաժխտման քաղաքականությունը, եթե հենվում են ազգերի ինքնորոշման իրավունքի վրա, ապա ինչու է Հայաստանը պաշտոնական բանակցություններ վարում Ադրբեջանի հետ, փոխարեն տեղը զիջել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության իշխանություններին։ Եթե Հայաստանի իշխանությունները Ադրբեջանի հետ պաշտոնական բանակցություններ են վարում, ապա դա ոչ թե Ադրբեջանը Ղարաբաղական հակամարտություն է, այլ հայ-ադրբեջանական հակամարտություն է առհասարակ։ Երկրորդ, եթե հենվում են ազգերի ինքնորոշման իրավունքի վրա, ինչու չեն ճանաչում Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը։ Եթե դու չես ճանաչում հանրապետությունը, ինչպես ես պահանջում միջազգային պետությունների ծանրությունից ճանաչեն այդ հանրապետությունը։ Երրորդ, Հայաստանը, եթե հենվում է ազգերի ինքնորոշման վրա, ինչու է խառում Ղարաբաղի ներքին գործերին։ Ղարաբաղի պետական շինարարության հիմնական մասը իրականացնում է Հայաստանը։ Ընդդեմ մինչև ընդհանուր ռազմական զինակոչ է ենթարկվում Ղարաբաղի տարածքում։ Մեկ միասնական թղթադրամ է պատտվում Հայաստանի ու Ղարաբաղի տարածքում եւ այլն։ Մեր կազմակերպությունը ի սկզբանե ունեցել է մեկ դիրքորոշում՝ Ղարաբաղյան հարցը դա հայկական հարցի ամբողջական մասն է։ Դա ազգային ազատագրական պայքար է։ Մեր միակ դիրքորոշումը եղել եւ մնում է հետեւյալը. Ղարաբաղը ոչ թե պետք է 91 թվականին հրճակվեր ինքնավար հանրապետություն, այլ միացվեր Հայաստանին։ Ղարաբաղում հասկացվեր հանրաքվե եւ անմիջապես հանրապետությունը եւ ներառյալ ազատագրված տարածքները վերամիավորվեին Հայաստանին եւ կստացվեր հայ-ադրբեջանական հակամարտություն։ Նման իրավիճակում Ղարաբաղի հարցի լուծման ելքը պատերազմն է, պատերազմով է վերջանալու հարցը, որովհետեւ կայեմ Նախիջևանի հարցը 5 տարի հետո պայմանագրի ժամկետներ կվերջանա, մարտի 21-ի 1921 թվականի պայմանագրի հարցը։ Իսկ Հայաստանի իշխանությունները պատրաստ չեն պատերազմի։ Կազուս է առաջացել, այ ինչու՞ն է պրոբլեմը, ինչի համար է ցկցկվում հարցը։ Եթե Հայաստանի իշխանությունները պատրաստ լինեին ռազմաքաղաքական իշխանության վարելուն, վաղուց հարցը լուծված կլիներ։ Ղարաբաղի հանրապետությունը բանակցությունների ներգրավի միայն այն դեպքում, երբ Հայաստանը պաշտոնապես կհայտարարի և դուրս կգա բանակցային գործընթացից, տեղ զիջելով Ղարաբաղի իշխանություններին։ Այդ դեպքում Ադրբեջանը եւ միջազգային կազմակերպությունները կկանգնեն փաստի առաջ։ Հավանականությունը մեծ եմ համարում, որ միջազգային կազմակերպությունները փաստը ընդունեն, Ղարաբաղին ճանաչեն հակամարտող կողմ։ Պրոբլեմը Ադրբեջանին է, դա էլ մեր խնդիրը չէ։ Այս դեպքում լուրջ կկանգնենք, մեկ քայլ առաջ տեղ կկատարվի։ Դեմարդեմ կկանգնեն Ղարաբաղի հանրապետությունը եւ Ադրբեջանը։ Համանախագահների հայտարարությունները, համանախագահների գործունեությունը, ինչպես նաև հայ-ադրբեջանական ողջ բանակցային գործընթացը կրում են դեկլարատիվ բնույթ, գեղարվեստական բնույթ են կրում, ֆիկցիա է դա, ոչ մի ռեալ հիմք չկա, որևէ տեղաշարժ չկա և չի լինի։ Ղարաբաղյան հարցի ձախողման ես մի քիչ պաշտոնական հայտարարություն եմ անում և շատ բարձր հայտարարություն եմ անում։ Պաշտոնական ձախողման, ձգձգման, անհաջողությունների հիմնական պատճառը Հայաստանի իշխանություններն են, որոնք չեն վարում խելացի, խելամիտ, քաջ, համարձակ քաղաքականություն։ Չեն վարում։ Եվ էլի կձգձգվի, կշարունակվի, քանի դեռ այդ նման վարկագիծ է մեր իշխանությունների մոտ։